սիրել հայրենիք, դա նշանակում է ինչ մի քիչ բացենք փակենք, սիրել մշակույթը, սիրել հողը, սիրել լեզուն, սիրել տեղապրող մարդկանց, սիրել իր գործունեությունը, այսինքն նաև սիրել, նայեք, եթե մարդը սիրելու ընդունակություն չունի, այստեղ մի քիչ գանք ավելի հավատին, հավատը դա բերում է սիրո, այսինքն առանց հավատի մարդ սեր չունի, այդ պիտի նուրբ թել է, որ ասես կարամ ես անհավատալ լինեմ, սիրեմ, տեն չի կարա լինի, էդի Ձեր դեմ կառարկեն շատերը։ Դե թող առարկեն, բայց սերը աստվածային ոլորտից է, էլի ինքը մարդկային չի։ Չէ, էմոցիաներ կարան ունենան, էմոցիաների մասին չի, բայց սեր չենք ունենալ։ Հիմա հիմնակետը ինչ է, եթե մարդը Աստծուն սիրում է, ուրեմն իր մեջ սեր կա, ինքը կարա հայրենիքին սիրի, այսինքն հայրենիքին կարան սիրեն, որոնք ներքին հավատ ունեն։ Հայրենասիրությունը, օրինակ, հոգևոր դաշտում մի քիչ ուրիշ ձև են մոտենում։ Ասում են, այն չի, որ մի անգամ դու մի հատ սխրանք կատարեցիր։ Հայրենասիրությունը այն է, որ դու ամեն օր ես սխրանք կատարում։ Դա առաջինը, որ իր մեջ սերը շատացնի։ Եթե ինքը իր երեխային բռնություն անում կամ կնոջը, էլի ինքը հայրենիքը չի սիրում, որտեղ սերը առաջինը սերն է։ Եթե սեր չկա այդ միջավայրում, ուրեմն այդտեղ բռնությունն է, ուրեմն ինքը հայրենիքը չի սիրում։